Շնորհակալություն։ Հարցս ուղղված է տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարին, պարոն Սանոսյան։ Վերջին շրջանում բազմաթիվ քաղաքացիներ ինձ մոտեցել են եւ նրանց անհանգստությունը հետեւյալում է. Ինչ հիմքի վրա է, որ ՀԵՑ-ը մի քանի անգամ, հնգակի գրեթե 6 անգամ ավելացրել է իր իրեն աբոնեմենտ դառնալու արժեքը եւ քաղաքացիները դրանից շատ են դժգոհում։ Ձեզ մոտ ինչ տեղեկություն ունեք դրա վերաբերյալ։ Հարցին կպատասխանի Հայկական կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը։ Շնորհակալություն հարցի համար։ Ես փորձեմ այսպես նկարագրեմ, որ միասին հասկանանք ինչ է տեղ ունենում։ Այս տարիներին, երբ որ բաժանորդ դառնալու համար մեր քաղաքացիները վճարել են որոշակի գումար, այդ գումարը իրական պատկերը չի եղել։ Այսինքն տվյալ միացման համար ընկերությունը շատ ավելի մեծ գումար է ծախսել, քան քաղաքացուց գանձվել է։ Եվ ցավոք սրտի այդ գումարի մասը լրացվել է այլ ներդրումների համար իրականացվող աշխատանքների հաշվին։ Երբ որ մենք հանրապետությունում բազմաթիվ տեղերում ունենք խնդիր հոսանքի տատանումների, հաճախակի անջատումների եւ այլնի հետ կապված, եւ հարց է բարձրացվում, թե ինչու ՀԵՑ-ը դրանք չի կարգավորում, ՀԵՑ-ն էլ արդարացնում է, որ ես իմ գումարները ծախսում եմ այլ տեղեր եւ չեմ կարողանում համապատասխան չափով ենթակառուցվածքները բարվոք վիճակում պահել կամ վերանորոգել ու հիմնանորոգել։ Հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովում տևական ժամանակ քննարկումների արդյունքում եկել են այն եզրակացության, որ ներդրումային ծրագրերը պետք է իրականացվեն եւ այդ գումարները այլ ուղղությամբ չպետք է ծախսվի, ուստի մեր քաղաքացիները պետք է իրական արժեքի չափով վճարեն։ Այն թվերը, որոնք մենք հաճախ լսում ենք, պետք է փորձել տարանջատել, իրական արժեքը այնպես չի, որ 300%, չգիտեմ, այդպիսի թվեր է հնչում, դա այդպես չի, կարող է ոմանց դեպքում 300% լինել, բայց այն պարագայում, եթե համապատասխան հզորություն է տվյալ ընկերությունը կամ անհատ անձը պահանջում, այսինքն հզորությունից էլ է կախված գումարը։ Այս կարգավորումը ինչի համար է դրվել։ Փորձեմ այսպես նկարագրել։ Մենք ունենք որևէ տարածքում ենթակայան X հզորությամբ, երբ որ բաժանորդ ենք փորձում դառնալ, ամեն մեկը փորձում է, այսպես ասած, որոշակի ավել չափի հզորություն ամրագրել։ Երբ որ այդ ավել չափի հզորությունները ամրագրում ենք, թեև չենք օգտագործում, այդ ենթակայանի հզորությունը սպառվում է նոր բաժանորդների միանալու պարագայում նոր ենթակայան կառուցելու եւ նոր ծախսել անելու կարիքը։ Հիմա հանձնաժողովը հետևյալ կարգն է որոշել, որ եթե դու ավել հզորություն ես ուզում, այդ ավել հզորության համար պետք է վճարես։ Եթե դու 4 կիլովատ ես ծախսում, 10 մի վերցրու, կամ էլ 10 վերցնելուց 10-ի համար վճարի, որպեսզի մեր գործարարները կամ քաղաքացիները այդ գնային տարբերության մեջ ճիշտ կողմնորոշվեն եւ ավելորդ այսպես ծավալներ չսպաղեցնեն ու ստիպված չլինի ընկերությունը նոր ենթակայաններ կառուցել, իսկ այդ բոլոր նոր ենթակայանները վերջիվերջո ազդում են սակագնի վրա։ Համեցեք արձագանքի համար։ Շնորհակալություն։ Փաստորեն դուրս է գալիս, որ այն տեղեկությունը, որ 53,000-անոց բաժանորդ դառնալու դեպքում հիմա դարձել է մոտ 260,000, այնքան էլ չի համապատասխանում, որ ամենտեղ չէ, որ հնգակի, վեցակի ավելացել է, այո, գները։ Այո, ամենտեղ չի, տեղեր էլ կա, 200,000-ից էլ շատ է դարձել, կախված թե ինչ հզորության պատվերը իրականացնում տվյալ քաղաքացին կամ տվյալ իրավաբանական անձ։ Այսինքն տարբերակումներ կա, կախված վերցրած հզորությունից գումարի չափը տարբեր է, բայց ընդհանուր տրամաբանությունը նա է, որ որևէ մեկը անտեղի հզորությունները չզբաղեցնի, դրանով պատճառ դառնալով, որ այլ մարդկանց միանալու դեպքում ընկերությունը ստիպված լինի այլ ենթակայաններ կառուցել, ավելորդ ծախսեր անելու։